Պարոն Ստեփանյան, այսօր Բաքվում հանդիպում են Պուտինը եւ Ալիևը։ Պուտինը արդեն նշել է, որ պատրաստ է հայ-ադրբեջանական կարգավորման համար որպես միջնորդ հանդիսանալ, հա, Ռուսաստանը։ Իմիջայլոց նշեմ, որ Բայրամովն էլ իր հերթին նշել է, որ Ադրբեջանը դեմ չէ ռուսական միջնորդությանը։ Ինչպես պետք է Հայաստանը սրան վերաբերվի։ Ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է վերաբերվի լրությամբ, որևէ պատասխան այդ հայտարարություններին ես կարծում եմ պետք է չի տալ։ Սա ռուս-ադրբեջանական խաղ է, ավելի շատ հաշվի առնելով այն ջերմ ընդունելությունը, որը արժանացել է Պուտինը Բաքվում Ալիևների կողմից, սիրախաղ է։ Թող իրենք իրենց սիրախաղերը խաղան, այնք էլ ինչքան հնարավոր է այդ արյունարբու տանդեմից պետք է հեռու մնանք։ Ինչ վերաբերում է ռուսական միջնորդությանը, ռուսական միջնորդությունը մի անգամ արդեն տեղի ունեցել է 20-22 թվական, եւ մենք տեսել ենք ինչով է դա ավարտվել է Արցախի հայաթափումով։ Այնպես որ սա մեր խաղը չէ, սա մեր պատերազմը չէ, եւ մենք պետք է հնարավորինս հեռու մնանք եւ Ռուսաստանի միջնորդությունից, եւ Ռուսաստանի միջնորդությունից, որը մանավանդ համեմված է Ադրբեջանի ռուս-ադրբեջանական սիրախաղերով։ Իսկ արդյոք Ռուսաստանը ցանկանում է, որպեսզի հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորվեն։ Որևէ դեպքում Ռուսաստանը դա չի ցանկանում։ Ռուսաստանը 33 տարի պարազիտանում է հայ-ադրբեջանական կոնֆլիկտի վրա, եւ Ռուսաստանը շահագրգռված է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ երբևիցե չլինի խաղաղություն, որովհետեւ Ռուսաստանի շահերից դա չի բխում։ Պարոն Ստեփանյան, ինչ եք կարծում, եթե հայ-ադրբեջանական հարաբերություններ չկարգավորվեն այս տարի, այսինքն խաղաղության պայմանագիր չկնքվի, Աշտանը հնարավոր է պատերազմ։ Այս տարի ես չեմ սպասում պատերազմական գործողություններ, ոչ միայն Աշնան, այլ այս տարի, որովհետև կան մի շարք խոչընդոտներ, դա և COP29-ն է, դա Թրամփի կամ Համալա Հարիսի ընտրությունն է ԱՄՆ-ում, Ալիևը ժամանակ է ձգելու, և փորձել է հասկանալ միջազգային հարաբերությունները, որ հունով են զարգանում, որովհետև ԱՄՆ-ն շարունակում է մնալ միջազգային հարաբերությունները թելադրող երկիր, և նույն ռուս-ուկրաինական պատերազմը կախված է այդ թվում նաև ԱՄՆ-ում նախագահական ընտրությունների արդյունքից։ Ես կարծում եմ, հայ-ադրբեջանական, թե ճիշտ չի լինի ասել հայ-ադրբեջանական, ադրբեջանական հերթական ագրեսիայի լինել կամ չլինելը Հայաստանի նկատմամբ, այդ թվում նաև գործոններից մեկը դա ԱՄՆ-ում նոյեմբերի նախագահի ընտրությունների արդյունքն է։ Ըստ այդմ Ալիևը սпасելու է այդ ընտրություններին, և պատերազմի հավանականությունը կապված է այդ ընտրությունների արդյունքից։ Իսկ կարող ենք ասել, որ Վլադիմիր Պուտինը ևս սпасում է ԱՄՆ նախագահական ընտրությունների ավարտին։ Ինչ որ առումով այո, բայց դա կապված չէ հայ-ադրբեջանական կամ ռուս-ադրբեջանական թրեյթի հետ, դա կապված է ուկրաինա-ռուսական պատերազմի հետ, և նրանով, թե ինչով կավարտվի Կուրսկում ուկրաինական հակահարձակումը։ Այսինքն նա սպասում է կընտրվի Թրամփը և Ուկրաինայի աջակցությունը կնվազի կամ կձգձգվի, թե կընտրվի դեմոկրատների թեկնածուն, և այդ աջակցությունը միայն և միայն շարունակական կլինի։ Մի շարք վերլուծաբաններ նշում են, որ Ալիևի ու Պուտինի հանդիպման արդյունքում հնարավոր է նոր սադրանք ձեռնարկվի Հայաստանի դեմ։ Ինչ կասեք դուք։ Չի կարելի բացառել սադրանք, մանավանդ հաշվի առնելով այն տեղեկատվական ֆոնը, որը փորձում է ապահովել Ալիևը, դա պարբերական հայտարարություններն են, թե իբր թե Հայաստանի տարածքից Ադրբեջանի տարածքը գնդակոծվում է, ինչը բացահայտ սուտ է։ Ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է այս առումով ավելի ակտիվ լինի և չսահմանափակվի հերթական անգամ առաջարկը հնչեցնելով, որ ստեղծել համատեղ հանձնաժողով, որը կարող է զբաղվել այդպիսի դեպքերի բացահայտումով։ Պարզ է, որ Ադրբեջանը երբևիցե այդ առաջարկին չի պատասխանելու, եթե այն լինի երկողմ։ Ես կարծում եմ, Հայաստանը պետք է այդ առաջարկը ներառի բոլոր այն ֆորմատներում, որում շարունակում են ընթանալ հայ-ադրբեջանական բանակցությունները, առաջին հերթին ամերիկյան հարթակում, և ինչու ոչ, դա շատ կարևոր է, մենք կարող ենք փորձել Ֆրանսիայի միջոցով, որը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ է,
նիստ գումարել, որում Հայաստանը այդ առաջարկը կհնչեցնի շատ ռեալ։ Եվ եթե Ադրբեջանը դեմ է, թող Ադրբեջանը պատասխան տա, ինչու է նա դեմ, եւ եթե Ադրբեջանը մեզ մեղադրում է գնդակոծություններով, թող ապացույց ներկայացնի 21-րդ դարը։ Կարծում եմ, որ կան եւ տեսայերիզներ կարող են լինել, եթե նրանք ապացույց ունեն, որ Հայաստանի կողմից գնդակոծվում են ադրբեջանական տարածքները, թող բան եւ ներկայացնեն այդ ապացույցները մանկի անվտանգության խորհրդում։ Եթե ոչ, թող բացատրեն ամբողջ աշխարհին եւ մաքի անվտանգության խորհրդի անդամներին առաջին հերթին, ինչու են տարածում ապատեղի պատվություն։ Հայաստանը պետք է ավելի մեծ ռիսկով գնա այդպիսի գործընթացներում, պետք է լինի նախաձեռնող եւ այս Ալիևյան սուտը պետք է վերջապես կանգնեցնել։ Օրեր առաջ Ադրբեջանից հայտարարեցին, որ փոխադարձ համաձայնությամբ հանվել է խաղաղության պայմանագրից այն կետը, մշակվող պայմանագրից, որը վերաբերվում է ապաշրջափակմանը Զանգեզուրի միջանցքին։ Սա դուք ինչպիսի քայլ եք գնահատում, դրական թե բացասական, եւ արդյոք հնարավոր է առանց ապաշրջափակման հասնել լիակատար խաղաղության։ Սկսեմ ձեր երկրորդ հարցից։ Ոչ, հնարավոր չէ։ Լիակատար խաղաղություն կարող է լինել միայն մեկ դեպքում, եթե մեր բոլոր խնդիրները լուծվում են։ Այդ խնդիրը, եթե չի լուծվում երկրորդ խնդիրը, դա սահմանազատումն է, եւ Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ չկա սահման, մենք չենք կարող ունենալ լիակատար խաղաղություն։ Մենք կարող ենք ունենալ խաղաղության ինչ որ մի նշույլ, ինչ որ մի պատրանք, ես չգիտեմ մենք ինչու ենք կախվում այդ պատրանքներից։ Դա մեկ։ Ինչը վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, ես չեմ կարծում, որ որևէ ադրբեջանական նախաձեռնության ետևից գնալը եւ սատարելը կարող է բխել Հայաստանի շահերի։ Սա ադրբեջանական նախաձեռնություն է եղել, կոմունիկացիաների հարցը հանել խաղաղության պայմանագրից, ես չեմ կարծում, որ դա կարող է բխել Հայաստանի շահերից, հենց ուղղակի զուտ այն պատճառով, որ դա եղել է ադրբեջանի առաջարկը։ Իսկ եթե ավելի հիմնավոր խոսքը գնում է, որքանով ես հասկանում եմ, ամբողջական տեղեկատվությունը մեզ չեն տրամադրում, մենք չգիտենք։ Խոսքը գնում է այն պայմանական ամերիկյան նախագծի մասին, որով Կենտրոնական Ասիայից պետք է անցնեն կոմունիկացիաներ Ադրբեջան-Հայաստան-Թուրքիա տարածքով, որոնք պետք է կապեն Կենտրոնական Ասիան Եվրոպայի հետ, շրջանցելով Չինաստանը եւ Ռուսաստանը։ Բխում է սա Հայաստանի շահերից, որ սա համվել է։ Ես կարծում եմ, ոչ, սա միանշանակ կարելի է պնդել։ Եվ այն բոլոր խոսակցությունները, թե խոսքը գնում է Զանգեզուրի միջանցքի մասին, դա ուղղակի խոսակցություններ են եւ որևէ լուրջ հենք նրանք չունեն։ Եվ վերջին հարցը, պարոն Ստեփանյան, հիմա որոշ ուժեր նշում են, որ Զանգեզուրի միջանցք լինի, որը առաջարկում է Ադրբեջանը, թե Միջին միջանցք լինի, որը առաջարկում են Արևմուտքից։ Ընդհանրապես տարբերություն չկա, միջանցքը մնում է միջանցք, եւ Հայաստանի սուվերենությունը, եթե լինում է միջանցք, ապա խախտվում է։ Ինչով է տարբերվում Միջին միջանցքը այն Զանգեզուրի միջանցքից, որը առաջարկում է Ադրբեջանը։ Նախ խոսքը չի գնում Միջին միջանցքի մասին։ Միջին միջանցքը անցնում է Վրաստանի տարածքով, խոսքը գնում է Միջին միջանցքին հերթական այլընտրանքի մասին, դա ամերիկյան պրոյեկտ է։ Այո, աշխարհակայական, աշխարհատնտեսական իմաստով դա կոչվում է միջանցք, բայց սա կոչվում է միջանց միայն այդ իմաստով։ Ամենակարևորը, որ ամերիկյան նախագծով վերահսկողությունը պետք է լինի հայկական, մաքսիմում ինչ հնարավոր է, որ եթե այդտեղով անցնի երկաթուղի, որքանով ես գիտեմ, գնում են բանակցություններ դրա շուրջ, այդ երկաթուղու վագոնների շարժակազմերի մեջ կարող է լինել ինչ-որ միջազգային ընկերության վերահսկողություն։ Այս մասին է գնում խոսքը, բանակցությունները այս մասին են։ Եթե սա նշանակում է, որ այդ միջանցքը լինելու է Հայաստանի վերահսկողությունից դուրս, ես կարող եմ համաձայնվել այդ տեսակետների հետ, բայց քանի որ դա այդպես չէ, դա կարելի է ասել, որ սուտ է եւ մանիպուլյատիվ բնույթ են կրում այդպիսի հայտարարությունները։ Ցանկացած փորձ կապել ամերիկյան նախագիծը եւ փորձը զուգահեռ տանել ամերիկյան նախագծի եւ Ադրբեջանի եւ Ռուսաստանի Զանգեզուրի միջանցքի միջեւ, դա քաղաքական մանիպուլյացիա է, որովհետեւ գոնե այս պահին որևէ ընդհանրություն այդ երկու նախագծերի միջեւ չկան, եւ ոչ միայն չկան, այլ նաեւ այդ երկու նախագծերը իրար հակասում են 180 աստիճանով, որովհետեւ այդ երկու աշխարհակայական եւ աշխարհատնտեսական նախագծերը մեծ հաշվով մրցակիցներ են ամերիկյանը եւ Ռուսաստանը, այնպես որ փորձել դրանք համեմատել եւ փորձել տանել զուգահեռ, ես դա հերթական անգամ եմ ասում, դա քաղաքական մանիպուլյացիա է, որի հիմքում ընկած է նեղ քաղաքական շահեր, ներքաղաքական շահեր, եւ դա հիմնականում անում են մեզ մոտ ուժերը, որոնք կոչում են իրենց ընդդիմությունը։ Շնորհակալ ենք։
տեսնեմ, շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։